Մենք ըստ էության այստեղ կառուցեցինք հանքարդյունաբերության ոլորտը։ Այն ձեռնարկությունները, որոնք ձեռք էինք բերել, Գեոպրոմայնինգ Գոլդի նախագծերը, Ագարակը կանգնած էին։ Ամեն ինչ գրեթե զրոյից ենք սկսել։ Ֆոնդերը մաշված էին, արդիականացում չկար։ Այն խնդիրները, որ կան Զանգեզուրում, նույնպես նախկինում տարիներ շարունակ արդիականացման ուղղությամբ որևէ աշխատանքի բացակայության հետևանքն է։ Նախկինում միջոցներ չեն դրվել այդ ուղղությամբ, հիմա մենք ենք դա անում։ Ամբողջ ենթակառուցվածքը մաշված է, ամեն ինչ պետք է արդիականացնել։ Մենք սա համատեղել ենք զարգացման ռազմավարության հետ, որպեսզի ձեռնարկությունը վստահ զգա իրեն ապագայում։ Մեր ռեսուրսային բազայի պայմաններում անհրաժեշտ է ընդլայնել ձեռնարկությունը, և մենք հենց դա էլ անում ենք։ 2025 թվականին մենք ձեռք ենք բերել 14 Բելազ ինքնաթափ, 120 տոննա բեռնատարողությամբ։ Հաջորդ տարի ընդլայնում ենք շարքը, անցնելով 180 տոննայանոց Caterpillar մոդելներին։ Անցնում ենք էքսկավատորների նոր շարքի։